Վազգեն Սարգսյանն ու Շիրակացին իրար կապող Գերցենի փողոցն է։ Այն մոտ 40 դար չի ասֆալտապատվել։ Գյումրու քաղաքապետարանը պարբերաբար ավազ է լցրել, փորձելով թաքցնել փոսերը, բայց անօգուտ։ Անգամ երթուղայինները չեն մտնում այստեղ։ Ոչ մի ավտոբուս, ոչ մի բան, մի հատմ գազել 28 կերտա ու եւ չի վերադառնա այստեղ։ Էն կոմից կուկա կերտա այդ գալու ժամանակ ելես պես չի գալ, էն վերևով կերտա։ Ես երեխանտս 23 դպրոցը գտանի, մուշտ հավամաս։ Անդեր գտանի, այս փոստերի համար 2 կիլոմետր կշրջանցեի, մինակ որ երեխ այդ փոստերը չգնեի, այդ փոստերը գնող չարտվեր։ Մեգեդեսար սելավը կերտա, էմ է սելավ կերտարդը, այսպես մեր խերմենձիպես պատինկա ունեցատ, սա որները չուրգյանը ասնելու։ Գերցեն, Շարատալյան, Երևանյան խճուղի, Պարուշ Սևակ ընդհանուր առմամբ 10 փողոց կասֆալտապատվի 23.5 միլիոն եվրոյով։ Այս ցանկից անվել է Ռուստավելի փողոցը, փոխարենը կասֆալտապատվի Սավոյանը։ Ռուստավելու մի հատվածը նախորդ տարի նորոգվեց կառավարության կողմից մարզին հրատապ խնդիրների լուծման համար հատկացված գումարներով։ Այս տարի ևս Ռուստավելուն կուղվեն նույն ծրագրի գումարները։ Գյումրիում ճանապարհների երկարությունը 180 կիլոմետր է։ Պարկային միջոցներով ասֆալտապատումը կմեկնարկի Կոմիտաս փողոցից։ Եթե շինարական աշխատանք է, դա չի կարելի համարել երկրորդական փողոց, որովհետև ինքը շատ կարևոր փողոց է, հյուսիս հարավի հետ կապված, հետագայում, որպեսզի նա կարողանա նաև այս փողոցի հետ, եթե մարդը Երևանյան խճուղից դուրս է գալիս մյուս ուղությամբ, կարողանա հենց այդ փողոցով հասնել, այսինքն հյուսիս հարավին, միանալ։ Այդտեղ նաև այսպիսի նախագծում մենք ուզում ենք միացում տալ։ Մի ուղությունը Շիրակացով փակում ենք, և երկրորդ ուղությունը փակում ենք Վազգեն Սարգսյանով, դա հերիք կանի, որպեսզի մեր մագիստրալ փողոցները իդեալական լինեն։ Գյումրուն հատկացվող 23.5 միլիոն եվրոյից 14.6 միլիոնը վարկային մասն է, 7.3-ը դրամաշնոր, իսկ 1.6 միլիոնը նախատեսված է նախագծային, նախահաշվային, խորհրդատվական, փորձագիտական և այլ ծառայությունների համար։ Վարկի մարման ժամկետը 15 տարի է, մայր գումարը կվճարի կառավարությունը, իսկ տոկոսները քաղաքապետարանը, տարեկան տոկոսադրույքը 1% է գումարած Եվրոբոնդը։ Եվրոբորնը կապված է տարեկան, թե իրենք ինչպիսի տոկոսադրույքներ կունեն, այսինքն կարող է լինել 0.3, գումարվում է այդ 1%-ին, կդառնա 1.3 կամ 1.8 ամենաշատը։ Լոնդոնյան եռակողմ համաձայնագրի ստորագրումից հետո փաստաթուղթը կհաստատի կառավարությունը, այնուհետ սահմանադրական դատարանն ու արտգործնախարարությունը, աշնանը կմտնի ազգային ժողովի օրակարգ։ Օրենսդիրի հաստատումից հետո կհայտարարվի շինարական կազմակերպության միջազգային մրցույթ։ Փորձագետներն ուսումնասիրությունների արդյունքում եկել են այն եզրահանգման, որ Գյումրիում պետք է ասֆալտաշերտի հաստությունը լինի 22 սանտիմետր։ Նրանք բնականաբար հաշվի են առել բնակլիմայական պայմանները։ Քաղաքապետի կարծիքով 15 սանտիմետր ասֆալտաշերտն ամբողջությամբ կհամապատասխանի նորմերին և թույլ կտա 7 սանտիմետրի տնտեսում անել ու այն ուղղել այլ փողոցների ասֆալտապատմանը։ Ակտ լինել գաղապար չի կարող։ Սամվել Բալասանյանը դիմել է կառավարությանը, որպեսզի խիստ վերահսկողություն սահմանվի։ Քաղաքապետը վստահեցնում է, յուրաքանչյուր լուման կծառայի նպատակին։ Նազել Ելբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։